Կարվելն են ու հետևում են իրենց սիրելի թիմի խաղին, բնականաբար նաև աջակցում են։ Վտանգավոր իրավիճակ, Հումանես ներողություն, Անջելո Մենեզեսներ եւ եւս մեկ անկյունային իրավունք է ստանում Արարատ Արսին Գաչից, Սերոփյանը կենտրոնում, իհարկե Լիման Սերոփյանը հաճախ փոխվում են տեղերով, այդպես ֆիքսված չի կարելի նշել, վտանգավոր իրավիճակ է եւ Ջեյսոն Մարտինեսն է շեղարվածում առաջին։ Առաջ դիրքային շատ գրեուներ ձեռնարկել, երբ չկա Օզբիլիսը, երբ Գաբելոկն է բացակայում, 11 մետրանոց է նշանակում մրցավարը։ Որոշեց ընկնել Մայլսոն Լիմա եւ գնդակը դարպասում է 1-0, 4-րդ գոլը, ընթացիկ առաջնությունում խփում է Մայլսոն Լիման։ Բացված է հաշիվը, հենց նրա փոխանցումից հետո եղավ կանոնների խախտում Փյունիկի։ Շատ են սխալվում Փյունիկի ֆուտբոլիստները այս փոխանցումների ժամանակ եւ հիմա Արարատ Արմենիան կարող է օգտագործել իր հակագրողը, Սանոգո պահում է գնդակը Սանոգոն, Փյունիկը հասցրեց նահանջել, նկատում են Արսինգի միացումը, Արսինգ հետ փոխանցում, Լիմա, չի ստացվում հարվածը, գնդակը Արթուր Սերոփյանի մոտ է, բայց Գորմալակյան փոխանցում է կատարում, Ալի Կարաքելյան եւս մեկ փորձ, Մենեզեսն է փակում հարվածի ճանապարհը, Ալֆրեդ, Ալի Կարաքելյան եւ գնդակը չի հայտնվում դարպասում, ինչպեսի Արարատ Արմենիայի վերջին հանդիպումներից մի քանիսին, երբ հիմա վտանգավոր է Ջեյսոն Մարտինես, այնտեղ նվիրեցին գնդակը Ջեյսոն Մարտինեսին, բայց փոխանցեց Ալեմոին, հիմա Արարատ Արմենյան նույնպես անհաջող խաղաց, Մալաքյան եւ Չուպիչն է փրկում։ Չուպիչը հեռացրեց գնդակը, Գաբելոկ եւ հիմա Չուպիչը եւս մեկ անգամ է փրկում, Լադան հեռացնում է գնդակը Մենեզեսը։